Ղարաբաղի հարցի հարցը խաղաղ միջոցներով կարգավորելու խաղաղ կարգավորման մեր պարտավորությունը, ես մեր այդ պարտավորությունը վերահաստատեցի եւս մեկ անգամ այս ամբյոնից ելույթ ունենալով, ես եւ ասցի ընդհանրապես, գիտեք ինչ, կարծում եմ վերջին շրջանում խաղության ուրակարգը, խաղության բանաձևը, խաղության բանաձևը կյանքի կոչելու առաջարկներ ներկայացնելը մեր գործընկերներին, ադրբեջանցի գործընկերներին եւ հանրությանը մեր ամենակարևոր անելիքներից մեկն է, եւ ես ընդգծում եմ, որ ուրախ եմ, որ մենք կարողացել ենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ բավականին ուղիղ, անկեղծ, ազնիվ եւ կառուցողական խոսակցություն ծավալել։ Մենք ցավոք դեռևս չենք ընդհանուր պատկերացումներ չունենք Ղարաբաղի հարցի կարգավորման նրբությունների, մեխանիզմների մասին, բայց այն, որ մենք կարողացել ենք կառուցողական անկեղծ քննարկման մթնոլորտ ստեղծել, դա արդեն իսկ բավականին լավ է։ Մեր ընկալմամբ այսօր կարևորագույն մի քանի խնդիր կա, մի քանի հարց կա, որոնք մենք պետք է պատասխանենք խաղաղության օրակարգը ինստիտուցիոնալ առումով ուժեղացնելու համար, եւ այդ հարցերից մեկը ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատի լիարժեք գործարկումն է, որը ենթադրում է նաեւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը կարգավորման գործընթացին, խաղաղ գործընթացին, որտեղ շատ դժվար է հասկանալ, թե ինչպես ենք մենք պատրաստվում հարցը կարգավորել առանց կոնֆլիկտի առաջնային եւ հիմնական կողմին լսելու, առանց նրա հետ խոսելու։ Եվ մենք, ինչպես նաեւ իմ ելույթում ասացի, մեր քայլերը ուղված են նրան, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, համանախագահության շրջանակներում վերականգնենք երկխոսությունը Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ։ Շատերը չգիտեն, բայց նաեւ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ղեկավարի միջև տեղի է ունեցել նաեւ ուղիղ հանդիպում, այդ պրակտիկան եղել է։ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, ընտրված ներկայացուցիչները շատ երկար ժամանակ միշտ ըստ էության միշտ ներգրաված են եղել բանակցային գործընթացում։ Եվ սովորաբար ասում են, որ մինչև 1998 թիվը, բայց ես կարող եմ ասել, որ մինչև 2018 թիվը Ղարաբաղի ներկայացուցիչները ներկա են եղել բանակցային գործընթացում։ Եկեք չմոռանանք, որ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահ դառնալուց առաջ եղել է Լեռնային Ղարաբաղի հանրապետության, Լեռնային Ղարաբաղի ընտրված նախագահ։ Դրանից հետո Սերժ Սարգսյանն է ներկայացրել Հայաստանը, բայց նա եղել է նաև Ղարաբաղի առաջնորդներից մեկը, եւ մենք ըստ էության ունենք մի վիճակ, երբ որ Լեռնային Ղարաբաղը բանակցային ողջ գործընթացի ընթացքում ներկայացված է եղել բանակցությունների սեղանի շուրջ, եւ մեր խնդիրն է այսօր ստեղծել պայմաններ, որպեսզի այդ երկխոսությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջեւ չընդհատվի, եւ սա շատ կարեւոր պարտավորություն է։